քաղաքական խմբակցությանից ցայնը տրվում է պատգամավոր Հայկ Քոնջուրյանին, քաղաքացիական բանակի խմբակցության ղեկավար։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, չափազանց կարևոր նախագիծ ենք քննարկում, եւ ճիշտ ասած, ես տարակուսած եմ պարոն Մինասյանի վերած օրինակից, մի քանի անգամ հնչեցիք, պարոն Մինասյան, որ եթե վարչապետը զենքը պահի ինչ-որ մեկի գլխին եւ ասի Գյուլի կամ Ուզի Գյուլի, ես զարմանում եմ ձեր փորձառությունը պետության ղեկավարների հետ շփման, այդ ինչ ղեկավարների հետ է շփվել երկրի, որոնք որ պահել են զենքը ինչ-որ մեկի վրա կամ հրահանգել են պահել զենքը մեկի վրա եւ Գյուլել։ Ես հասկանում եմ ձեր վախերը գալիս են ձեր փորձառություններից նախքին, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե մեր իշխանությունը լիներ այդպիսին, ապա բնականաբար այն ամենը, ինչ որ պատերազմից հետո տեղի ունեցան, կբերեր այլ հետևանքներ։ Ես ուզում եմ ձեզ ուրիշ բան հիշեցնել, որ նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը, երբ որ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանին Բաշի Բոզուկների խուժանը մահվան դուրն էր հասցնում, ՊՊՑ-ն այդ ժամանակ գյուլեց որևէ մեկին, ինչու գյուլեց։ Ինչ արեց այդ ժամանակ ՊՊՑ-ն։ Հիմա ախր երբ որ բաներ եք խոսում երևակայական եւ փորձում եք դրանով ստվերել, նսեմացնել ցանկացած ռեֆորմ եւ կառուցել քաղաքական հետապնդումների մի ուրվական, որին հետո փորձում եք բանանել, հաղթահարել այդ ուրվականին, ախր տարօրինակ է։ Կամ որ ասում եք սուպերվարչապետություն։ Սուպերվարչապետության դեմ պայքարելու լավագույն ճանապարհը զսպումների եւ հակակշիռների մեխանիզմի գործարկումն է։ Խորհրդարանական հանրապետության մեջ զսպումների եւ հակակշիռների մեխանիզմի գործարկումը խորհրդարանական ընդդիմության ամենակարևոր գործիքներից մեկն է։ Հիմա ներքին գործերի նախարարության ստեղծմամբ ներքին գործերի նախարարը գալու է ամեն կառավարության հարց ու պատասխանին, այստեղ այդ թվում պատասխանելու է ընդդիմության այդ թվում ծանր հարցերին։ Իսկ ինչ է անում ընդդիմությունը? Չի գալիս կառավարության այդ հարց ու պատասխաններին։ Դուք չեք գալիս նախորդ օրն էլ կառավարության այդ հարց ու պատասխանին, ընդդիմությունը չի ներկայանում եւ չի իրագործում իր վերահսկողական մեխանիզմները։ Ուրիշ բան ասեմ, հենց այս նախագիծը մանրակրկիտ քննարկվել է պաշտպանության հարցերի հանձնաժողովում։ Ձեր ընդդիմադիր այդ հանձնաժողովի ձեր անդամները, պարոն Մինասյան, չեն մասնակցել այդ քննարկմանը։ Ուր է ինձ կա, չէ՞, հանձնաժողով անդամներ ունեն։ Չէ, բայց ուր են եղել ձեր հանձնաժողովի անդամները, որոնք չեն մասնակցել։ Թող մասնակցեն, կամ ես առաջարկում եմ այդ հանձնաժողովի նիստը ես դիտել եմ։ Այդ հանձնաժողովի նիստը ինտերնետում կա, վերցրեք խմբակցությունով, դիտեք մի հատ, դիտումների ժամ կազմակերպեք, կինո դիտումների ժամ լինում է, նիստ դիտումների ժամ արեք, որովհետև այն հարցերը, որոնք դուք այդ թվում կարևոր բարձրացնում եք այստեղ, պարոն Մինասյան, ինչի՞ չեք գնում հանձնաժողովի նիստին մասնագիտական քննարկում անում։ Երեկ ես նայում էի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նիստը, որտեղ քննարկվում էր ՆԳՆ-ի փաթեթը։ Փնտրում էի խոշորացույցով, զում էի անում էկրանը, որ ընդդիմադիր պատգամավոր գտնեմ հանձնաժողովի անդամ, չգտա։ Տոնածառի հարցեր եք քննարկում, հարգելի գործընկերներ։ Կամ բան, հիմա ավարտում եմ։ Մարդկանց ընդդիմադիրներին կամ մարդկանց ահաբեկելու մասին եք խոսում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ էլի նոյեմբերի 9-ից հետո, երբ որ Բաղրամյան-Պռոշյան Խաչմերուկում եւ այդ հատվածում, ուրեմն քյաբաբի եւ խորովածի փառատոններ էին տեղի ունենում, համատեղության կարգով նաեւ պերֆորմանսներ էին լինում վարչապետի ընտանիքի սպանության բեմադրություններով։ Այ դա էր ահաբեկչությունը, այ դա էր ահաբեկչությունը։ Ու եթե իրոք այս երկրի ղեկավարությունը լիներ այնպիսի հրեշավոր, ինչպես դուք փորձում եք ներկայացնել, պարոն Մինասյան, բոլորովին այլ հետևանքներ կունենա։ Ես խնդրում եմ, եկեք իսկապես ովանդակային քննարկումներ անենք, սկսենք հանձնաժողովներում աշխատելուց, կիրառենք, օգտագործենք մեր պարլամենտական վերահսկողությունը եւ զսպումների ու հակակշիռների մեխանիզմները, ու այդ ժամանակ մենք կունենանք ոչ թե սուպեր վարչապետություն, մենք այդ ժամանակ կունենանք սուպեր ընդդիմություն խորհրդարանական համակարգում, բայց դուք չեք գալիս եւ չեք մասնակցում նիստերին։ Այսօր է լավա որ եկել եք, շնորհակալություն։ Է, պարոն Հանյան, որ ձեր հիմնավորումներից սկսենք խոսել, թե որպես պաշտպանության նախարարությունում աշխատած ձեր ժամանակից, թե վերջացած ձեր հարցազրույցներից, կարողա մի ամբողջ նստաշրջան չհերիքի։ Եզրափակիչ ելույթի համար ունեք եզրափակիչ ելույթի։ Այո, համեցեք, եզրափակիչ։
Հա, ճիշտ է, ներողություն եմ խնդրում։ Հարակից զեկուցով հանդես կգա պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վահագն Ալեքսանյանը, համեցեք, պարոն Ալեքսանյանը։